Adobe Photoshop-ի 21 թվականի հոկտեմբերի թարմացման մեջ նաև կատարվել են մի շարք փոփոխություններ, որոնց մեջ նաև ընդգրկված են շեյփերը։ Այժմ Photoshop-ում հնարավոր է բացի սովորական կառակուսի և էլիպսաձև շեյփերից նաև ստեղծել triangle շեյփեր, այսինքն եռանկյուն, ինչպես նաև polygonal շեյփեր, որոնք ունեն կարգավորումներ։ Այդ կարգավորումները դուք կարող եք տեսնել վերևում control պանելում կամ մեր property վահանակում նայած թե ինչ shape է նկարվում։ Եթե մենք այժմ մտրենք triangle tool-ը, ապա մենք կարող ենք նկարել եռանկյունի shape, որը դուք տեսնում եք ունի նաև կարգավորումներ այս անկյուններին։ Եվ այս կարգավորումները մենք նաև կարող ենք փոփոխել նկարելուց առաջ, օրինակ, եթե փոխենք անկյունի չափը։ Այս կարգավորումները, որոնք մենք տեսնում ենք կլորակների օգնությամբ, կարելի է ռեալ ժամանակում փոփոխել և ստեղծել համապատասխան այլ տիպի շեյփեր։ Կոնկրետ եռանկյունու համար նաև մենք կարող ենք փոփոխել այդ անկյան չափերը, կլորությունը ելնելով property վահանակից։ Հաջորդ shape-ը, որը մենք կարող ենք նկարել Polygonal Tool-ը Photoshop-ում, նույնպես ունի կարգավորումներ, որոնց մեջ մտնում են նաև անկյունի մեծությունը, դուք տեսնում եք ինչպես է փոխվում, նրա կողերի ներքին շառավղի փոփոխությունը տոկոսով և եթե մենք այստեղ սեղմենք այս 3 կետի վրա, ապա մեր մոտ նաև կհայտնվի smooth star indent հնարավորությունը, որը կկլորացնի այս ներքին շառավիղները և մեզ հնարավորություն կտա ստեղծել նոր տիպի շեյփեր, որոնք ունեն կլորություն։ Իսկ այս վերևի կարգավորումը, որը իրենից ներկայացնում է կողերի քանակը, թույլ է տալիս փոփոխել նաև այդ կողերի քանակը և մենք այժմ Photoshop-ում կարող ենք ստանալ հետաքրքիր փոփոխություններ տվյալ շեյփի համար և ընտրելով Direct Selection Tool-ը կարող ենք աշխատել ցանկացած կետի հետ, ստեղծելով որևէ մի այլ հետաքրքիր փոփոխություն տվյալ շեյփում։ Հաջորդ բարելավումը, որը կատարել է Photoshop-ում, դա Smart Object-ների Reset Transform-ը։ Եթե մենք օրինակ բացենք այս նկարը Photoshop-ում և վերածենք նրան Smart Object-ի, դրանից հետո եթե մենք կատարենք որևէ Transformation, ասենք նրան պտտենք և փոքրացնենք մի քիչ, ապա հաստատելուց հետո այժմ Property վահանակներում մենք ունենք այս icon-ը, որը կոչվում է Reset Transforms և այն հնարավորություն է տալիս ետ վերադարձնել պտույտը, որը մենք իրականացրել էինք այս նկարի հետ։ Բացի դրանից Photoshop-ում նաև ավելացվել է այժմ View վահանակում Pattern Preview հնարավորությունը, որը թույլ է տալիս ռեալ ժամանակում դիտել pattern-ը և կատարել փոփոխություններ նրա հետ։